Պարոն Հարությունյան, ինչով է կբացատրեք այն, որ երբ հիշում եք, հա, գազելները պետք է թանգանար 100 դրամով, ինչ մեծ աղմուկ եւ բունտ բարձրացավ, հիմա 5000, 100, 1000, 10000-ով դրամով ավելանում է գույքահարկը եւ այսպես ասած բիրտ լռություն է, հա, այս ամենի հանդեպ։ Նախ մենակ գազելները չհիշենք, հիշենք էլեկտրիկ Երևանը, իմ գործընկերները իմ քալի ավակայներից բազմաթիվ մարդիկ կային, որ փողոցային պայքարում էին 7 դրամ թանկացման դեմ։ Իմ համար շատ զարմանալի է, որ 7 դրամի եւ 50 դրամի համար պայքարողները այսօր քար լռությամբ նստած են մի դալիճում, որտեղ քննարկում են գույքի բարձրացման օրենքի այն ոլորտները, որտեղ սոցիալական ցածր խավի ու միջին խավին շատ մեծ ազդեցություն ունեն այդ հարկի մարդկանց վրա։ Ես առնվազն զավեշտելի է, որ ոչ մեկ ձեն չի անում, թե պետ այնպես էլ չի, որ իրանք մեծ հարուստ մարդիկ են, նույն միջին խավներ իրանք են ներկայացնում, պարզապես երևի այն ժամանակ ուրիշ քաղաքական ուժեր հարկերի բարձացում անողը, հիմա իրանց քաղաքական ուժն է, երևի զուտ դրա համար չեն խոսում, բայց անթույլատրելի է։ Լավ ասես քաղաքապետը նստի ժամանակ, որ 26 թվականին ինքը քաղաքապետ չի լինելու, այս հավաքարներն էլ հավաքարում անդամ չեն լինելու, դառնալ են հասարակ երևանցիներ, որպես հասարակ երևանցի կարգավիճակում ինենք համաձայն են, որ այդ առելի հարկերի այդ ավելացումը իրանց վրա ազդի։ Իրականում նիստի ժամանակ սխալ գնահատականներ են հնչեցվում գործող իշխանությունների կողմից։ Ես ուզում եմ, որ մեր երևանցիները ոչ թող ինձ հավատան, ոչ իշխանություններին, թող իրենք այցելեն թաղապետարաններ, ծանոթանան, թե ինչքան գումար է այս տարվա իրանց գույքահարկը, բազմապատկեն 4-ով, որովհետև այս տարի մեր հարկատունները ընդամենը 25% են, գործող գույքաչափի 25% են ուծել։ Ամեն մարդ թող իր վերլուծությունը անի, Հարությունյան Մարկոսն է ճիշտ խոսում, թե քաղաքապետ Հայկ Մարությանը, թե իմ քայլը, որ ընդհանրապես չի խոսում։ Կա թույլ կարծիք, որ այս գույքահարկը վերաբերում է, այսպես ասած, մեծահարուստներին, մոնումենտի դղյակներին եւ այլն եւ այլն։ Ի վերջո ում է առնչվելու այս հարկը։ Հիմա տեսեք, բազում օրինակներ կարող եմ ելնել, մոնումենտի դղյակներն են թանկանալու, բայց եթե այնտեղ մոտավորապես, այսպես ասեմ, թանկանում է 5 անգամ, նախ այդ մեծահարուստի համար դա մեծ ֆինանսական բեռը չի, բոլորս լավ հասկանում ենք, թե ինչ մակարդակի հարուստներ են այնտեղ ապրում, կամ մեր երկրի հարուստ խավը ինչ մակարդակի հարուստ խավ է, 5-10 միլիոն դրամ իրենց վրա ամենևին չի ազդելու, բայց այս նոր թանկացումով, քանի որ հողի արժեքը արդեն կադաստրային մոտարկված հավասարվել է շուկայական արժեքին, սեփական սեկտորի անշարժ գույքի հարկն է թանկանում։ Սեփական սեկտորը Երևան քաղաքի ամենախոցելի խավն է։ Ես կարող եմ բազմաթիվ տեղեր թվարկել, որ սեփական սեկտորը ու ամենևին հարուստ մարդիկ չեն ապրում։ Կենտրոնին է վերաբերում, թե ամբողջ Հայաստանի հանրապետության տարածքին է վերաբերվում այս օրենքը։ Ես ուզում եմ ճիշտ ֆիքսենք, որ մենակ Երևան քաղաքի մասին չի գնում խոսքը։ Եթե Երևան քաղաքի տարածքում մեծահարուստ թաղամասեր կան, Վաղի թաղամասը, Մոնումենտի դղյակները եւ Հոլիվուդ թաղամասը, Այգեզոր թաղամասը, որտեղ նաեւ կան համ հարուստներ, համ միջին խավի ապրողներ Այգեզորի վարակայում, օրինակ Երևան քաղաքում կա բազմաթիվ սեփական սեկտորներ, որտեղ ապրում է շատ խոցելի սոցիալական խմբում գտնվող ժողովուրդ, օրինակ 3-րդ գյուղ, Լուկաշին, 4-րդ գյուղ, Կիլիկիա, Նորագյուղ, Սարիթաղ, դուք պատկերացնում եք, այս տարածքները ծայրեղ ծանր վիճակում ապրող մարդիկ են, մեկ հայաթի մեջ 10 ընտանիքով ապրող մարդիկ են, այդ մարդիկ եթե այսօր 5000 դրամից իրենց հարկը դառել է 50000 դրամ, ես որպես Երևան քաղաքի ավականի մարդկանց ինչ եմ բացատրել, իրանց կյանքում ինչ ա փոխվել, բացի նրանից, որ կորցրել են հայրենիք, կորցրել են կորոնավիրուսի պատճառով, իշխանության թերացման պատճառով իրենց հարազատներին, որովհետև հիշում ենք բոլորս էլ, որ իշխանությունները այն ժամանակ իշ լեգիտիմ էին ու կոչ էին անում, որ պինցետով ու արաղով հարց լուծող վիրուս է այդ վիրուսը, թե պետ մենք բոլորս տեսանք, թե երևի այդպես ազգություն չկա, որ ինչ-որ գորուշ չունենա, այդպես իր բարեկամների մեջ, իր ընտանիքի անդամների մեջ, առհասարակ այս արհավիրքը մեր գլխի մերել է գործող իշխանությունները, մենք պետք է լավ հասկանանք։ Գործող իշխանությունները քննադատելով նախկիններին, նույն կարմիր գծերի հարցով կարող եմ ասել, երբ որ ասել կարմիր գծեր պետք է չլինեն, դա պետական ռեկետա, այսօր այդ պետական ռեկետը ցանկություն ունեն կիրառեն կենտրոնում ու Արաբկիրում ու էլի ավելացնեն 2-300%-ով, այսինքն խափելով եկրեն իշխանության ու
Ընդամենը մի պետք է դեմ ճիշտ։ Գործով վարչապետ կապիտուլյան Նիկոլ Փաշինյանը ինք իր բերանով է ասել, որ ընդդիմադիր Փաշինյանը իշխանական Փաշինյանից տարբերվում է, բայց որ այս աստիճանը տարբերվում, դա ուղղակի կարծում եմ բոլորի համար անընդունելի է։ Դուք երևի կհիշեք, որ իմ քայլը խմբակցության պատգամավորը այսպես էր պատճառաբանում գույքահարկը, որ այն դրվում է գույքի վրա եւ ոչ թե անձերի։ Սա արդյոք այն ամենահիմնավոր փաստարկներ իշխանության, թե ինչու պետք է գույքահարկը բարձրանա։ Ոչ, իհարկե ոչ, ես վստահ եմ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավորների մեծ մասը լավ չեն ըմբռնել, թե ինչ օրենք է ընդունել, որովհետև չեմ պատկերացնում մի հայ տեսակի, ով հասկանա, որ իր հայրենակցի հարկը 130 անգամ բարձրացնելու է, գնա այդ քայլին։ Իրենք պարզապես երևի մտածել են 5-4 անգամ թանկանալու է ցածր խավը, հասկացել են 1000 դրամ են ուզում կմուծեն 5000, դրանը շատ բան չի փոխվել, բայց ես վստահ եմ, որ ոչ մեկ չի գիտակցել, որ 3500 դրամը կարող է դառնալ 350000 դրամ։ Ես ուղղակի սա բառեր չեմ ասում, պոպուլիզմով ընդհանրապես չեմ զբաղվում, հասարակական կարող եմ մատնանշել տեղեկատվերով ապացուցել, որ իմ բոլոր խոսացած, իմ արտահայտած բոլոր մտքերին միջևեր շտերեմ ու կարող եմ ապացուցել, որ այդպես է։ Իսկ քաղաքապետը նիստի ժամանակ օրինակ ելու, որ օրինակ իր բնակարանը 3 անգամ է թանկացել։ Ես էլ հակադարձելով իրան ասացի, ես էլ իմ օրինակը բերեմ, իմ բնակարանը 20 անգամ է թանկացել։ Բայց քաղաքապետը, երբ որ անցած տարվա նիստերը դուք ասում էր, որ մենք պետք է այնպես անենք, որ կենտրոնում ապրելը թանկ լինի, սակայն դե ֆակտո դուրս է գալիս կենտրոնի ապրողի համար 3 անգամ է թանկանում, իսկ Աչաջրյակի ապրողի համար 20 անգամ։ Եթե կենտրոնի ապրողը պապական տունն է, ինչու պետք է իր սեփական տան համար այդքան։ Ազգային ժողովում ասել են, որ այն մարդիկ, ովքեր չեն կարող մուծել այդ հարկը, կսառեցվի, կավելանա, երբ որ ժառանգություն ճանաչվի գույքը, փոխանցվի ժառանգին, որը կրկին զավեշտ է իրանից ներկայացնում, ներկայացնեմ ինչի համար։ Եթե նախկինում մարդիկ ունեին պապուց կամ տատուց կտակվելիք ինչ-որ ակնկալիք տուն, հիմա պետք ունենան պապուց կամ տատուց ակնկալիք հարկային բեր մեծ, որ պետքա ժառանգ ճանաչվեն, եւ այդ հարկերը իրենք լուծեն, որը անթույլատրելի է, թե պետք գույքարկի մասին օրենքը հստակ ասում էր, որ մարդ գումարը ենթակայ է միջև մարդու կենտրոնության օրենք, այսինքն մարդ որ մահանում է, մարդ որ մահացավ, այդ մարդու հարկերը զորայանալու են, ինչպես են ժառանգին տալու։ Դրա համար եմ ասում, իրենք չեն հասկանում ինչի մասին են իրանք խոսում, որովհետև մի պարագայում օրենք ուրիշ բան ասում, մյուս պարագայում ուրիշ բան են անում։ Ես առաջարկել եմ անցած տարի օրենքի մեջ, որպեսզի քաղաքապետը եւ հավաքանու բոլոր ֆունկցիաները միասին նախաձեռնությամբ առաջարկով հանդես գան, դիմեն ազգային ժողովը, որպեսզի դրույքաչափերը փոխվեն։ Այսինքն ես որպես երևանցի եւ հավաքանու անդամ ընդունում եմ, այո, որ Երևան քաղաքում չպիտի լինի մարդ, ով պետք է հարկ չմուծի։ Նախկինում ոնց էր, միջև 3 միլիոն գնահատած գույքերը չէին մուծում։ Ոչ թող 1000 դրամ մուծեն սիմվոլիկ, բայց իրենք էլ մասնակցել են Երևանի զարգացմանը։ Բայց ամենևին չի նշանակում, որ մարդկանց պետք է այսօրին հասցնեն։ Ես իմ գիտակցմամբ պատկերացնում օրենքի մեջ ներամաշակում անեն եւ տոկոսները փոխեն, չեմ սահմանում միջև 100 միլիոն, 100 միլիոնանոց գույքը 0.2%-ով հարկվի, ոչ թե 1%-ով, որովհետեւ 100 միլիոնանոց գույքի 1%-ը արդեն 1 միլիոնան է։ Իսկ Երևան քաղաքում բազմաթիվ բնակարաններ կա, որտեղ ապրում միջին խավ, որ օրինակ համար իր ընտանիքից բարողական զամբյուղ ամբողջությամբ 300,000 դրամ, բայց հարկը 1 միլիոն դրամ, որը իհարկե չի բուժվում, էլի։ Ես ցույց հարկը Ամերիկայում էլ այս չափը, բայց Ամերիկայում 2500 դոլար թոշակ են մարդիկ ստանում, վազագույն աշխատավարձ 2500 դոլար, ասենք կյանքի տարբեր ապրելակերպեր են, որը անհամեմատելի է։ Երբանից է այս բարձրացած արդեն գույքահարկը, հա, ուժի մեջ, եւ երբանից է հարմարվում մեկից է մտել ուժի մեջ, ավարտ 2026 թվականին արդեն վերջնական տեսքը կտենանք, ընդունվելա 19 նոյեմբերի 19-ի, եթե չեմ սխալվում, որ օրվանից, որ ես լսել եմ, որ գույքարկը թանկանալու է, այդ օրվանից ես ամեն ինչ արել եմ, որ այս ամեն ինչի դեմ առնեմ, որովհետեւ լավ հասկացել եմ, որ այնպես չի, որ Հարությունյան Մարկոսի հարկը 1000-ը դառնա միլիոն, դրանով վերջանալու է, ոչ։ Ես ինչից առօրյա օգտվում եմ, այդ ամեն ինչը թանկանալու է։ Ես ուզում եմ բոլորը ճիշտ հասկանան, որ թատրոնը եթե թանկացավ, պետք է մուտքի տոմսը թանկացնի։ Մեծ սուպերմարկետները եթե ահռելի մեծ գույքարկը լինեն, բարձր ապրանքը կթանկանա։ Այնպես որ այդ բոլոր թանկացումը ընկնելու է մեր վրա, ոչ մի հարուստ դրանից չի տուժելու։ Հարուստ ունի բիզնես, բիզնեսը իր իներցիայով աշխատում է, 10% կթանկացնեն կամ 5%, իրանք իրանց հարկերը կմուծեն պետությանը, բայց այդ ում վրա է ազդելու, մեր վրա է ազդելու։ Այսինքն մշակութային օջախների վրա էլի ազդելու։ Բոլոր հիմնարկների վրա ազդելու է, որոնք պետական չեն, որոնք մասնավոր են, օրինակ
X թանգարանը չեմ ուզում ուղղակի անունանշել, որովհետև ինձ չեն դիմել, իրավունք չունեմ իրենց անունտան։ 2 միլիոն դրամից 26 տվին դառնալու է 30 միլիոն դրամ։ Այդ թանգարանը իր տեսակով շատ մեծ տուրիզմ տուրիստի ապահովում է, որ տուրիստները գան այդ թանգարան, որտեղ իր տեսակով տարբերվում է տարածաշրջանը։ Կարծում եմ դուք ինքներդ էլ արդեն գրեթե գնում որ թանգարանի մասին հավեսք։ Հիմա պատկերացրեք, եթե 2 միլիոնը 30 միլիոն է դառնում, բնականաբար տոմսը թանկանում է։ Եթե տոմսը թանկանում է, մենք ոնց ենք կարող արտահայտվենք այստեղ, որ տուրիզմ ենք խթանում։ Եթե հյուրանոցը թանկանում է, հյուրանոցի համար ավել գինամուն իր վրա ունենալու, որ տուրիստը պետք է ավել վճարի։ Ռեստորանը թանկանում է, տուրիստը ավել պետք է վճարի։ Կաֆեները թանկանում է, տուրիստը ավել պետք է վճարի։ Ոնց ենք մենք տուրիզմը խթանում մեր երկրում։ Հակառակ ես վստահ եմ, որ մենք այս օրենքով բոլոր տուրիստերին ասում ենք գնացեք Վրաստան, գնացեք մեր կողքի երկրներում հանգստացեք, Հայաստանում եկեք, որովհետև թանկ ու կարա Հայաստանում ամեն ինչ։ Շնորհակալություն։